կարևոր, շատ թանկ, յուրաքանչյուր հայիս համար շատ կարևոր ու թանկ մի մարդ, ում այս պահին իհարկե ուզում եմ, որպեսզի բարձր ու ջերմ ծափահարենք, որովհետև կհիշենք, շաբաթներ, ամիսներ առաջ Բելառուսիայից մեր Բելլային, որ բերեցինք Հայաստան։ Մի հատ բարձր ու ջերմ ծափահարում ենք մեր շատ սիրելի Բելլային։ Բելլա ջան, շատ ուրախ ենք, որ այս երեկո մեզ հետ ես։ Աստված պահապան լինի քեզ, քո ընտանիքը, շնորհավորում ենք քեզ նաև ապրիլի 7-ի կապակցությամբ, միշտ ժպտա, թող քո հոգում և սրտում միշտ լինի գարուն և իհարկե, ինչպես դու նշեցիր, Հայաստան ոտքդ դնելուն պես դու միշտ հայրենիքը քո կողքին է, այո, դու էլ միշտ մեր հայրենիքի կողքին ես և շատ ուրախ ենք, որ մենք ունենք քեզ, սիրելի Բելլա, այս բարձր ու ջերմ ծափահարությունները քոնն են, ինչպես նաև այն հրաշալի գեղեցիկ երաժշտական կատարումը, որը կհնչի սիրով և սրտանց նվիրվում է քեզ։ Վայելենք բեմահարթակում Հովո Ղևոնդյան։ Կարոտն է տանջում հեռու հեռվից ինձ,